Գետնախնձորը հզոր դեղամիջոց է, բուժում է մի շարք ծանր հիվանդություններ։ Գետնախնձորը բարդածաղկավորների ընտանիքի բազմամյա բույս է։ Այս բույսը ծնունդով Հյուսիսային Ամերիկայից է։ Գետնախնձորն ունի քաղցր համ և օգտագործվում է ապուրների մեջ, փոխարինում է կարտոֆիլին, այն պարունակում է կալիում, թարմ գետնախնձորի 100 գրամում կա կալիումի օրական քանակի 20%-ը, այն պարունակում է նաև 1.5% պրոտեին, 1.2 գրամ մանրաթելեր և կալցիում, երկաթ, վիտամին C, B1 և B2, ինչպես նաև ֆոլաթթու։ Տերևները ձվաձև են, կտրված եզրերով, թավոտ, ծաղկաբույլը զամբյուղ, հողի մեջ ցողունի հիմքի մասում առաջանում են կլոր, երկարավուն, սպիտակ, դեղին կարմիր գույնի պալարներ, որոնք պարունակում են 16-22% ինսուլին, բազմաշաքար, վիտամին B1, պալարներն օգտագործվում են որպես ուտելիք և կեր։ Այն հրաշալի է շաքարախտով տառապող մարդկանց համար, քանի որ ունի 0 գլիցեմիկ ինդեքս։ Հրաշալի այն երեխաների համար, ովքեր օգտագործում են հակաբիոտիկներ, քանի որ այն պաշտպանում է աղիների ֆլորան և ամրացնում իմունիտետը։ Օգնում է արյան բարձր ճնշում ունեցող մարդկանց, քանի որ պարունակում է հսկայական քանակությամբ կալիում։ Հագեցածության զգացողություն է տալիս, նվազեցնում է ախորժակը և չի գիրացնում։ Գետնախնձորը հրաշալի է օրգանիզմը մաքրելու համար, հատկապես երբ ուտում եք թարմ վիճակում։ Գետնախնձորով աղցանի բաղադրություն 500 գրամ խնձոր, 500 գրամ գետնախնձոր, 1 նարնջի հյութ, 1 ճաշի գդալ ձիթայուղ։ Գետնախնձորն ու խնձորը մաքրեք և աղացեք, նարնջի հյութն ու ձիթայուղը լցրեք գետնախնձորի և խնձորի վրա, ամբողջը լավ խառնեք։ Կարևոր է նաև ոչ մանրային ծագում ունեցող նյութերի բիոտիկ առկայությունը, որոնցով սնվում են հաստ տաղիում բնակվող օգտակար մանրեները, ինչի շնորհիվ գետնախնձորը պարզապես անհրաժեշտ է մտցնել գեր մարդկանց սննդակարգի մեջ, սակայն ոչ մեծ քանակով։ Այս տերմինը կապված է կղմուխի գիտական անվանման հետ և առաջին անգամ ստացել է այդ բույսի արմատից։ Ինսուլինը կուտակվում է որոշ բույսերի արմատներում, կոճղամարտերում կամ պալարներում, խատուտիկ, եղերդակ, կրատուկ, էխինացիա և այլն։ Իր բնույթով այն նման է կարտոֆիլում պարունակվող օսլային։ Մարդու օրգանիզմում չկա այնպիսի ֆերմենտներ, որոնք կարող են տրոհել ինուլինը։ Այդ պատճառով լուծվելով ստամոքսահյութի մեջ, այն առաջացնում է գելանման զանգված, որը հասնում է մինչև հաստաղի։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ինուլինը արագացնում է թույների և խոլեստերինի հեռացումը օրգանիզմից, կանխարգելելով դրանց յուրացումը։ Ինուլինը չի իջեցնում շաքարի տոկոսը արյան մեջ, սակայն նպաստում է ենթաստամոքսային գեղձում գտնվող և ինուլին արտադրող բետաբջիջների գործունեությանը։ Գետնախնձորը օգտակար է գեր մարդկանց, որոնց մոտ հաճախ զարգանում է երկրորդ տիպի շաքարային դիաբետ։ Բույսի պատրաստուկներն ունեն հանգստացնող, դիմադրողականությունը բարձրացնող և ինքնազգացողությունը լավացնող, աշխուժացնող, հակասկլերոտիկ, հակատոքսիկ, նյարդերը հանգստացնող հատկություն։ Բուժիչ նպատակներով օգտագործում են թարմ, չորացրած կամ փոշիացած արմատապալարը ծաղի կտերևը։ Արմատի փոշին խառնում են ալյուրի հետ 2.5-5% չափով, ինչի հաշվին նվազում է հացի և մակարոնեղենի էներգետիկ ծավալը, նվազում է խմորի հասունացման ժամանակը և ավելանում պահպանման ժամկետը։ Նմանձևով արտադրված հացաբուլկեղենը խորհուրդ է տրվում երկրորդ տիպի շաքարային դիաբետ հիվանդության, գիրության, երիկամային անբավարարության, քրոնիկ ստամոքսաբորբի, սրտի առիթմիայի դեպքում։ Ծաղիկների ոգեթուրմով բուժում են էրեկտալ խանգարումները, բրոնխների աստման, նյարդային ջուրագրգռությունը, ոգեթուրմ։ Մանրացրած թարմ ծաղիկները 15/1 օղու մեջ, 1:10 քաշային հարաբերակցությամբ, մութ տեղում, քամեք, խմեք 30-40 կաթիլ, օրը 3 անգամ սնվելուց առաջ, ունի հակառադիոցիոնալ ազդեցություն, վերականգնում է ուժերը,
հյութը, անցկացրեք թարմ պալարները քերիչով, մզեք հյութը, քսեք մաշկին, վիտիլիգոյի, դիաթեզի, էկզեմայի դեպքում, կրտնեք 4-ից 5 անգամ, միաժամանակ խմեք 50-ից 70 մլ հյութ, սնվելուց 30 րոպե առաջ կամ հետո, արթրիտ, ռևմատիզմ, այրվածք, տեղադրեք արմատի քերվածքով վիրակապ, գիրություն երկրորդ տիպի դիաբետ, դիսբակտերիոզ, կերեք 50 գրամ թարմ արմատապալարը օրը 3 անգամ, սնվելուց 15 րոպե առաջ, սուրճ գետնախնձորի արմատից, մանը շերտերով կտրատեք հումքը, փրեք բարակ շերտով, չորացրեք արևի տակ կամ ջեռոցի մեջ, 40-ից 45 աստիճան ջերմաստիճան աղացեք, նման սուրճն արտադրվում և օգտագործվում է ուտեստների և ըմպելիքների մեջ։ Լավացնում է աղեստամոքսային համակարգի գործունեությունը, ունի հակառադիցիոն ազդեցություն։ Մեկ ճաշի գդալ խառնեք 50 մլգ ջրի հետ, խմեք օրը 3 անգամ, սնվելուց 15 րոպե առաջ, դիսբակտերիոզի երկրորդ տիպի դիաբետի դեպքում, կարևոր է իմանալ, որ կանոնավոր օգտագործումը լավացնում է տեսողությունը, անեմիա, երիկամների հիվանդություններ, ցիստիտ, 2 ճաշի գդալ փոշիացրած արմատը 30 րոպե թրմեք 500 մլ երջրի մեջ, խմեք 150-ական մլի, օրը 3 անգամ, սնվելուց 15 րոպե առաջ, ավիտամինոս, 300 գրամ թարը մարմատը եփեք 1 լիտր ջրի մեջ, խմեք 200-ական միլի, օրը 3 անգամ, կատարեք օրը մեջ, ստամոքսի խոց, առավոտյան մինչ սնվելը խմեք 2 ճաշի գդալ արմատի հյութ, 50 միլի գոլ ջրի մեջ, թոքախտ, պատրաստեք բուրաբա գետնախնձորի արմատից, հաշվի առեք, որ աշնան վերջում շաքարի պարունակությունը բարձրանում է, կանոնավոր օգտագործեք որպես օժանդակ միջոց հիմնական բուժման ընթացքում, օգտակար է նաև ջրի հետ խառնված հյութը 1:1-ի հարաբերակցությամբ, խմեք 4-ական ճաշի գդալ օրը 2-ից 3 անգամ։ Կանացի հիվանդություններ ու ռուցքներ, խմեք 50-ական միլի, օրը 3 անգամ, սնվելուց 15 րոպե առաջ, նույն չափաբաժիններով օգտագործեք հիպերտոնիայի, աթերոսկլերոզի, սրտի իշեմիկ հիվանդությունների դեպքում, կարելի է օգտագործել նաև թարմ վիճակում, նախքան ընդունել է նման չափաբաժինները, նախ ընտրելի է խորհրդակցեք ձեր բուժող բժշկի հետ, եղեք առողջ։